Կողմեք Հայաստանի և Ադրբեջանի միջև հաշտության պայմանագրի ստորագրմանը, որում Արցախի հարցը կբարձրացվի ոչ թե անկախության կարգավիճակի, այլ Ադրբեջանի կազմում Արցախահայության իրավունքների պաշտպանության առումով։ Իհարկե ոչինչ պայմանագիր պետք է կնքի եւ ո՞վ պետք է կնքի։ Դա անհնարին է։ Ղարաբաղ Ադրբեջանի կազմում եւ թուրքերի հետ ապրելը, ադրբեջանցիների հետ ապրելը դա անհնարին է։ Ես ինքս Ղարաբաղցի եմ արմատներով, բայց հնարավոր չի դա։ Բոլորը մանավանդ այս իշխանության պայմաններից եւ ներկա կառավարության շատ դեմ եմ ես ընդհանրապես։ Մենք այդ բաներից հեռու մարդ ենք, չենք կարող։ Միանշանակ դեմ եմ։ Միանշանակ։ Առանց մի վարկյան մտածել։ Ոչ մի հաշտություն չի լինի Թշնամու հետ, առավել ևս Թուրքի։ Ու այդ հաշտությունը երբեք ու երբեք մեր շահերից չի գտնվի։ Խաղաղությունը պետք է մեր ազգին խաղաղության մեջ զորացել, այդտեղ մնացած հարցերը կարելի է լուծել։ Այդպես թույլ վիճակում արցախյանը կլուծվի, թույլ վիճակում ոչ մի արցախ չի լուծվի։ Պետք է ուժեղանալ, ուժեղանալու համար էլ խաղաղությունը պետք է։ Ճիշտն ասած, հարցերի մեջ շատ չեմ խորացել, ավելաղա մեկ ուրիշին հարցակել։ Թուրքը դա իժն է, որ դեր իր մոր արգանդում լցված է թույնով, թուրքիններ էլ մի հանցանք նրան արտոնել երկու նորերը, Գարեգին Նժդեր, որ հայը թուրքիններ ես, դա հայ չէ։ Ոչ կողմ եմ, ոչ դեմ, որ ճիշտն ասեմ, որովհետև չեմ անում, չեմ կարա պատասխանեմ այդ հարցին, իրանց ավելի։ Ինչ է կարծում, եթե կնքվի։ Որ Արցախի հարցը չի քննարկվում մեջը, բայց չոսեմ։ Ես պայն իմ թորնիկը Արցախում ա գտնվում, Արցախի հարցից, բայց ինչ անենք, չեմ կարա ասեմ։ Լավ, լավ է, որ չեն Արցախի հարցը քննարկվում մեջը։ Բայց այս պահին արդեն ձուկը Հայաստան ա մտնում, հենց մտածում են Հայաստանի մասին, մտածեն նոր։ Դա մեր երկրի վիճակը ինչ անենք։ Ճիշտ ասած, դա իմ իրավասության պատասխանելու հարց չի, ինձ վերև կանգնած մարդիկ կան, իրանք ավելի շատ են հասկանում, ես վստահում եմ, հավանաբար ճիշտ որոշում կկայացնեմ։ Խաղաղություն ես բոլոր հարևաններով եմ ուսում։ Խաղաղություն չի նշանակում բարեկամություն, չգիտեմ, գրկախառություն։ Գուզեմ, որ խաղաղությունը լա, ինչ որ Հայաստանին համար կարևոր է, եւ խաղաղություն պիտի բերե, բայց առանց զիջելու ոևէ մեկով դալու իրենց։ Այս է իմ, գուզեմ Հայաստանի իր հողերը բահե, եւ այլևս չեմ ուզելու մեկ երիտասարդներու արյունները տապվին, բայց պետք է խաղաղության մասին խոսվի եւ ձեւով այլևս խաղաղությունը լա Հայաստանին։ Եվ ժողովուրդն ուրախությամբ ապրի, եւ ծերունիները շատ ունենք։ Ասկալաս Թուրքիա հարցին պետք է ծեզ օրը։